Բոլորս գիտենք, որ պատերազմի մեջ ենք, ոչ ոք չի կասկածում մեր հաղթանակի մեջ, և ուզում եմ թող, որ ոչ ոք չկասկածի, որ վերականգնելու ենք թշնամու կողմից վնասված մեր բոլոր քաղաքների և գյուղերի ենթակառուցվածքները, իսկ դրա համար պետք է շատ ինտենսիվ աշխատանք, ուրեմն միանգամից անցնենք գործի։ Նաև ուզում եմ նշել, շարունակելով միտքը, որ մեր այսօրվա օրակարգում հենց առաջին հարցը դա Երևանի կողմից Ստեփանակերտին օգնության հարցն է, որը նախապես քննարկվել է Երևանի ավականու բոլոր ֆրակցիաների հետ, ստացել է բոլոր ֆրակցիաների համաձայնությունը, բանավոր բնականաբար, այսօր մենք այդ ամեն ինչը կանենք նաև դե յուրը, ինչի համար բոլորին շատ շնորհակալ եմ, և այդ գումարը կգնա մեր Ստեփանակերտի ենթակառուցվածքների վերականգնման համար։ Հիմա պրոտոկոլային անցնենք, հայտարարեմ, որ 5-րդ նստաշրջանի արտահայտ նիստի աշխատանքներին մասնակցումն ավականու 47 ոնցում, 1 հոգի էլ ավելացավ, 47 անդամ, Քվորում ունենք, նիստը հայտարարում եմ բացված, օրակարգում ընդգրկված է 2 հարց, օրակարգը և որոշման նախագիծը ձեզ տրամադրվել է։ Առաջին հարցը Երևան քաղաքի ավական 2019 թվականի դեկտեմբերի 25-ի համար 186N որոշման մեջ փոփոխություններ կատարելու և գումար հատկացնելու մասին զեկուցող Երևանի քաղաքապետանին, քաղաքապետի տեղակալ Սերգեյ Ներսյան։ Պարոն Ներսյան, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն քաղաքապետ, ավականու հարգարժան անդամներ, Երևանի քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25 համար 186N որոշման մեջ փոփոխություններ կատարելու և գումար հատկացնելու մասին Երևանի քաղաքի ավականու որոշման նախագծով առաջարկվում է կատարել հետևյալ փոփոխությունները. Ադրբեջանական բանակի կողմից Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտի Տիրախավորման արդյունքում վնասված քաղաքացիական ենթակառուցվածքների և օբյեկտների կապիտալ աշխատանքների իրականացման նպատակով Երևան քաղաքի 2020 թվականի բյուջեի պահուստային ֆոնդի վարչական մասին հատկացնել 100 միլիոն դրամ բյուջետային ծախսերի տնտեսագիտական դասակարգման այլ կապիտալ դրամաշնորհների համայնքների հոդվածով։ Ելնելով վերոգիրալից, առաջարկում եմ Երևան քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25-ի 186N որոշման մեջ կատարել համապատասխան փոփոխություններ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, պարոն Ներսյան, հարցեր զեկուցողին, խնդրեմ գրանցվեք, գրանցման ձևը հիշում եք։ Հաջան, ձերքով է։ Պարոն քաղաքապետ, եթե թույլ կտաք, առաջարկ եղել այսօր ձերքով քվեարկենք և ավելի տեսանելի։ Շատ լավ։ Այդ դեպքում հարցեր զեկուցողին, հարցեր չկան, հարակից զեկուցող ֆինանսավարկային տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Լևոն Հովանեսյան, պարոն Հովանեսյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, մենք 3 քննարկել ենք այս հարցը և միայն դրական եզրակացություն ստացել։ Շատ շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, հարցեր հարակից զեկուցողին նույնպես չկան, ելույթներ։ Պարոն Անտոնյան, համեցեք։ Ես որպես Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի Երևանի ավականու անդամ դիմում եմ աշխարհի մայրաքաղաքների ղեկավարներին, մասնավորապես նաև Երևանի քուր և գործընկեր քաղաքներին հետևյալ կոչով և ուղերձով. 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Ադրբեջանը Թուրքիայի անմիջական աջակցությամբ և մասնակցությամբ սկսեց ռմբակոծել Լեռնային Ղարաբաղի Արցախի սահմաններն ու խաղաղ բնակչությունը։ Հրդիրակոծվում են ոչ միայն Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտը, Շուշին և այլ բնակավայրեր, ռումբեր են մեկվել նաև Հայաստանի Հանրապետության բնակավայրերի վրա։
խաղաղ բնակչության կողմից կանզուհեր եւ վիրավորներ։ Իսկ թեժ մարտերը չեն դադարում մինչ այս պահը։ Թուրքիան Ադրբեջանի հետ միասին փորձում է շարունակել իր նախորդների ոչրագործ գործունեությունը, շարունակել հայոց ցեղասպանությունը եւ իրականություն դարձնել Օսմանյան կայսրության պանթուրքական իրենց մտադրությունները։ Իրենց դա չի հաջողվելու, քանի որ մեր կռիվն արդար է։ Չի հաջողվելու, քանի որ մենք երբեք չենք կռվել զավթելու և տիրանալու համար։ Ի տարբերություն մեր թշնամիների, մենք հայերս կռվում ենք մեր ապրելու իրավունքի համար, պաշտպանելով մեր տունը և ինքներս մեզ։ Սակայն այնպես է ստացվում, որ այս պատերազմում հայերս պաշտպանում ենք ոչ միայն մեր բնորանը, այլև ամբողջ տարածաշրջանը, քանի որ պատերազմը սկսած մեր հակառակորդի մտադրությունները շատ խորքային են և անդառնալի։ Այսօր կարծես քաղաքակիրթ աշխարհը փորձում է աչք փակել Արցախում տիրող պատերազմի վրա, ոմանք փորձում են իբրև թե չեզոք դիրք ընդունել։ Աշխարհի քաղաքակիրթ քաղաքների ու մայրաքաղաքների ղեկավարներին դիմում են կոչով և ուղերձով, անտարբեր չանցնել այս ամենի կողքով, լինել առավել մարդասեր ու խաղաղասեր, խոսքով ու նաև գործով ձեր վերաբերմունքը հայտնել ագրեսոր Թուրքիա և Ադրբեջանի նկատմամբ, ում գործողությունների արդյունքում զոհվում են անմեղ բնակիչներ սահմանի երկու կողմերում։ Մենք հաղթելու ենք, քանի որ մեր կռիվն արդար է։ Մենք հաղթելու ենք, քանի որ մեր պայքարն արդար է։ Մենք հաղթելու ենք։ Այս կոչը, ուղերձը տարբեր լեզուներով այսօրվանից կտարածվի նաև իմ գործընկերներ ավականու անդամների կողմից համայն աշխարհի, և այդ լեզուներից մեկով այս պահին ռուսերենով կընթերցեմ, և մենք միասին փորձենք ուշադրություն գրավել համայն աշխարհին այս ոչրագործ պատերազմի հանդեպ։ Я как член Совета старейшин столицы Республики Армения Еревана обращаюсь к руководителям столиц разных стран мира, в частности городов-побратимов и городов-партнеров, со следующим призывом и посланием. 27 сентября 2020 года Азербайджан при непосредственном содействии и участии Турции начал подвергать бомбежке границы и мирное население Арцаха, Нагорного Карабаха. Ракетному обстрелу подвергаются не только столица Арцаха, Степанакерт, Шуши и другие населенные пункты. Бомбы были брошены также на населенные пункты, находящиеся на территории Республики Армения. Есть погибшие и раненые среди мирного населения. А напряженные бои продолжаются вплоть до настоящего момента. Турция вместе с Азербайджаном пытаются продолжить преступный путь своих предков, довести до конца геноцид армян и реализовать идеи пантюркизма Османской империи. Им не удастся достичь своей цели, так как наша борьба справедлива. Не удастся, потому что мы никогда не воевали, чтобы захватить и завладеть. В отличие от наших врагов, мы, армяне, воюем во имя нашего права на жизнь, для защиты нашего дома и нас самих. Однако получается так, что в этой войне мы защищаем не только нашу отчизну, нашу колыбель, но и весь регион, так как намерения нашего противника весьма глубокие и бесповоротные. Ныне создается ощущение, что цивилизованный мир пытается закрыть глаза на развернувшуюся войну в Арцахе, некоторые внешне придерживаются нейтральной позиции. Обращаюсь с призывом и посланием к руководителям городов и столиц цивилизованных стран. Не оставайтесь равнодушными к происходящему. Будьте более гуманными и миролюбивыми. Словом и также делом выразите свое отношение к агрессорам Турции и Азербайджану, в результате действий которых погибает мирное население по обе стороны границы. Наша борьба справедливая. Мы победим. Շնորհակալություն, պարոն Անտոնյան, այլ ելույթներ չկան, եզրափակիչ ելույթներ նույնպես չկան, ուստի խնդրեմ գրանցվենք։
գրանցվել է ավականու 46 անդամ և քվեարկենք ով է կողմ։ Շնորհակալություն, ով է դեմ, շնորհակալ եմ և ձեռնպա։ Շնորհակալությունը ընդունվեց միաձայն։ Եվ անցնենք երկրորդ հարցին. Երևան քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25-ի համար 186N որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին։ Կզեկուցի նույնպես պարոն Ներսիսյանը, համեցեք։ Շնորհակալ եմ։ Երևան քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25-ի 186N որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին Երևան քաղաքի ավականու որոշման նախագծով առաջարկվում է կատարել հետևյալ փոփոխությունները. Երևանի քաղաքապետարանի կողմից հայտարարված թվով 100 ավտոբուսների գնման մրցույթում հաղթող ճանաչված Multi Motors ՍՊ ընկերության նախատեսվող պայմանագրային պարտավորությունների հետագա ընթացքը ապահովելու նպատակով Երևան համայնքի 2020 թվականի բյուջեում տրանսպորտային համակարգի արդիականացում ծրագրի շրջանակում նախատեսել 1,825,000,000 դրամ։ Շնորհակալ եմ հարցեր զեկուցողին, հարցեր չկան։ Հարակի ձեկուցող ֆինանսավորական տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Լևոն Հովանեսյան, պարոն Հովանեսյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այս նախագծին նույնպես դրական եզրակացություն է տվել հանձնաժողովը։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Հովանեսյան, հարցեր հարակի ձեկուցողին չկան։ Ելույթների համար գրանցվել է պարոն Խաժակյանը, պարոն Խաժակյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցի վերաբերյալ դուք մեր տեսակետը գիտեք, սակայն ելնելով պարի դրությունից, իմաստ և կարիք չկա այս պային դա արտահայտելու և ֆիքսելու, և նույն պատճառից ելնելով, մենք որոշել ենք նաև հարցի որոշումը թողնել ձեր հայեցողությանը և քվեարկությանը չմասնակցել։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Խաժակյան։ Այլ ելույթներ, ելույթներ չկան, եզրափակիչ ելույթներ նույնպես չկան, այդ դեպքում եկեք գրանցվենք։ Գրանցվել է ավականում 48 անդամ, քվեարկենք ով է կողմ։ Շնորհակալ եմ, ով է դեմ, շնորհակալություն և ձեռնպա, շնորհակալ եմ, չեն գրանցվել, քանի կողմ պետք է։ 46 ավականու անդամ գրանցվել էր և 46 կողմ, 0 դեմ և 0 ձեռնպա, որոշումն ընդունված է, շատ շնորհակալություն և Երևանի ավականու 5-րդ նստաշրջանի արտերնիստի օրակարգը սպառված է, այս պահին նիստը հայտարարում փակված, շնորհակալ եմ։